Անհետ կորածին ծառայողների հարազատները փորձում են կոտրել պաշտպանության նախարարության շենքի դարպասները, որ փակեն մի քանի կողպեքով։ Բորբոքված ծնողները ուժեղ հարվածում են նախարարության երկաթե դարպասներին։ Բազմաթիվ հարվածներից հետո նրանց հաջողվում է կոտրել դարպասի կողպեքը ու ներս մտնել։ Դարպասներից հետո նախարարության ապակե դռներն են, դրանք էլ կողպել են կարմիր լարով։ Դռները կոտրել չթողնելու համար շենքի մոտ կուտակվում են ոստիկանական նոր ուժեր, տղամարդիկ փորձում են ճաղավանդակների վրայով ցատկել։ Պաշտպանության նախարարության ներսում 10 ծնող է բանակցում, բայց այս ծնողներն էլ ասելիք ունեն։ 4 ժամ է կոկորդ են պատրում, ոստիկաններին աղաչում ներս թողնել, պատասխանում են համբերեք 5 րոպե։ Ոստիկանների ու ծնողների միջև բախումը դարձավ անխուսափելի։ Այս ծնողների մի մասը կռիվ է տալիս իր երեխայից մնացած, թեկուզ մոխիրը ստանալու համար, մի մասն էլ վստահ է, որ տղան ողջ է, ապացույցներ կան։ Մի քանի օր առաջ արտակարգ իրավիճակների նախարարությունում զանգ են ստացել, մի զինվոր պատմել է, որ իրենց խումբը թաքնված է, օգնության կարիք ունեն։ Ես այն մայրն եմ, որ գիտի մի մաս կարա, էլի մի ճանապարհ կա, որ երեխեն կպրկվի, ինչ անեմ, ասեք անեմ։ Ես ինչ կարամ անեմ, որ ես ոչխարները չեն անում, ասեք անեմ, ոնց է հասնում Ալիևին հանձնվում, ասեք անեմ, Ալիևը ինձի որ լսի, իմ ձեռը կբռնիք, ասի արի եթանք այդ խմբին հանենք, ես վստահ եմ։ Ինձ փող պետք չէ, ասում է անհետ կորածին ծառայողի մայրը ու չի հստակեցնում, նկատի ունի անհետ կորածների ընտանիքներին տրվող պետական աջակցությունը, թե գումարի այլ առաջարկ։ Ինձ փողը չի հետաքրքրում, ես այրան փողուտող չեմ, կշպրտեմ իրանց վրեն, իրանց օգնության։ Փաշինյանը չէ, որ ծապտամ Ամերիկայից սամալոտ նիջավ օգնություն եկավ, որ պայի փաչեքիս տակը կասեին, աման, բանը կգային մի, 6 հոգով կբռնեին, կմցնեին, բայց տղամարդավարի գնացել այսօր լուր չունեմ, ինչի համար, չէիր կարում այդ կռիվը չանեիր, դու չգիտես, որ քյասի պես էլի թիկունք չունես ընդհանրապես, դու վաբշե, ով ես։ Հիտարարես կան երեխեքի կոտորեցիր, ես կան տների լույսը մարեցիր։ Ծնողների թիվը պաշտպանության նախարարության մոտ ռոպե առ ռոպե է ավելանում, նրանք այլևս իզորու չեն լսելու այն հեքիաթները, որ 70 օր Փաշինյանն է պատմում։ Արա, ուրա, ուրա Նիկոլ Փաշինյան, ուրա, Լիլիթ Խալաթյան, Աշոտ Մնոյան, Հայլուր։